Կապող նախագիծ եւ կառավարության հավանությունը Նարեկ Սարգսյանը ներկայացնում է 2017-ի $105 միլիոն ներդրումային փաթեթները։ 30-ից ավելի նախագծեր են։ Ներդրողների 47%-ը արտերկրից է, 53-ը տեղացիներ։ Ներդրողներին հիմնականում հետաքրքրում են բնակարանաշինությունն ու հյուրանոցները։ Այս տարի $45 միլիոն կկառուցվի 100,000 քառակուսի մետր բնակարանային տարածք փոքր կենտրոնից դուրս հատվածներում։ 25-ամյա քաշքշուկից հետո վերջապես կլուծվի կայարանամերձ կիսակառույցի հարցը։ $60 միլիոն արժեքով եռամյա ծրագրով կկառուցվի բազմաֆունկցիոնալ համալիր, էկոնոմ եւ բարձրակարգ հյուրանոցներով ու Սասունցի Դավիթ կինոթատրոնով։ Ճարտարապետական գեղագիտության առումով ներդրողները խիստ սահմանափակումներ ունեն։ Գեղագիտական իմաստով արժևորելու են, բայց չեն խաթարելու, որովհետեւ դրանք անցնում են հիմա շատ այդպես ավելի բաց քննարկումներ։ Տարվա երկրորդ կեսին կսկսվի Ֆիրդուսի շուկայի նախագիծը։ Այստեղ կկառուցվի 90 մետր տրամագծով ոչ տրանսպորտային եւ զբոսաշրջային գրավչություն ունեցող նոր հրապարակ։ Երևանից բացի տասնյակից ավելի ծրագրեր կիրականացվեն նաեւ մարզերում։ Աղթալան ազգային գունեղ միջավայրով կենտրոնի վերածելու նախագիծը, Ջերմուկի $20 միլիոն անոց առողջարանային համալիրը, 28 կիլոմետր ճանապարհահատվածը, որը Ջերմուկը կկապի հյուսիս-հարավ ճանապարհին, եւ Երևան-Զվարթնոցի էստակադայի առաջարկը, որը դեռ չի հաստատվել։ Այսօրվա ճանապարհը ծառայի որպես տեղական նշանակության ճանապարհ, իսկ Արգավանդի այդ Խաչմերուկից մինչև ուրեմն օդանավակայան այդ հատվածը լինի էստակադայով։ Կառավարության գնահատմանը ներկայացվել են $230 միլիոն ծրագրեր, բայց քննարկվել եւ հաստատվել են միայն իրատեսական ծրագրերը։ Նոնե Ալեքսանյան, Հակոբ Թումանյան, օրակարգ։